Ողջույն։ Այսօր ուզում եմ ձեզ ասել, որ վիդեոբլոգեր են համարվում ոչ միայն նրանք, ովքեր YouTube-ում են տեսանյութեր տեղադրում, այլ նաև նրանք, ովքեր տեսանյութեր են տեղադրում այլ հարթակներում, օրինակ Instagram-ում, Facebook-ում եւ նույնիսկ TikTok-ում։ Բայց եթե դուք էլ ինձպես համարում եք, որ ամենաճիշտ հարթակը YouTube-ն է, միևնույն է, ձեր ասելիքը ավելի շատ մարդու կհասցնեք, եթե օգտվեք նաև այլ վիդեոհարթակներից։ Ողջույն ու բարեկամություն։ Ինչպես կապ ստեղծելու սա։ Դե առանց վարձանի։ Այսօր խոսենք մի շատ բարի։ Ես մտածում եմ, թե ովքեր են իմ լսարանը։ Սկսենք Facebook-ից։ Պետք է հիշել, որ այստեղ տարածվում են հենց այն տեսանյութերը, որոնք վերբեռնվում են Facebook-ում, այլ ոչ թե YouTube-ի կամ այլ կայքերի հղումները։ Նաև իմացեք, որ Facebook-ը եւ YouTube-ը մրցակից հարթակներ են։ Նրանք մրցում են մարդկանց ուշադրության, ժամանակի, դիտումների, լայքերի եւ դրանց միջոցով ստացած եկամտի համար։ Երբ դուք Facebook-ում տեղադրում եք YouTube-յան հղումներ, Facebook-ի ալգորիթմը արհեստականորեն նվազեցնում է դրանց տարածումը։ Այնպես որ հիշեք, որ Facebook-ում ոչ թե պետք է տեղադրել հղումներ, այլ վերբեռնել ամբողջական տեսանյութը։ Նաև խորհուրդ կտամ Facebook-ում տեսանյութեր տեղադրելու համար ստեղծել Facebook-յան edge, չտարածել դրանք անձնական պրոֆիլից։ Facebook-յան edge-երից տեսանյութերի տարածումը ավելի հեշտ է եւ արագ։ Ի տարբերություն YouTube-ի, Facebook-ում տեսանյութերի կյանքը, այսպես ասած, կարճ է։ Այն ակտուալ է որոշակի ժամանակաշրջանի համար։ Հետագայում փնտրելը, գտնելը եւ նորից դիտելը բավականին բարդ է։ Չնայած նրան, որ Instagram-ը ստեղծվել է որպես ֆոտոհարթակ, այսօր այնտեղ կարելի է լուրջ վիդեոկոնտենտ զարգացնել։ Instagram-ը թույլ է տալիս տեղադրել մինչև 1 րոպե տևողությամբ տեսանյութեր, ինչը կարող է լինել եւ առավելություն, եւ թերություն։ Եթե դուք չեք նկարահանում լիամետրաժ հաղորդումներ, այլ ստեղծում եք վիդեոէջեր, հոլովակներ, ապա Instagram-ը հիանալի հարթակ է ձեզ համար։ Իսկ եթե ավելի շատ բան ունեք մարդկանց ասելու եւ ուզում եք ստեղծել լիամետրաժ հաղորդումներ, ապա ավելի նպատակահարմար է օգտվել YouTube-ից։ Շատերը YouTube-յան տեսանյութերի հղումները տեղադրում են Instagram-ի գրառումներում։ Սա ամենամեծ սխալներից է, քանի որ Instagram-ի post-երում տեղադրված հղումները ի վերջո վերածվում են կույտերի կամ նշանների, որից հնարավոր չէ օգտվել։ Ավել լավ է Instagram-ի story-ի միջոցով ձեր լսարանին հայտնել նոր տեսանյութի մասին, ինչպես նաև խորհուրդ եմ տալիս չօգտագործել swipe up ֆունկցիան։ Երբ որ մարդիկ swipe up-ի միջոցով են գնում դիտելու ձեր տեսանյութերը, այդ ժամանակ նրանք չեն կարող լայքել, կոմենթել եւ նույնիսկ բաժանորդագրվել ձեր ալիքին։ Այնպես որ ավելի լավ է story-ում մարդկանց ասել, թե ինչպես YouTube-ում գտնեն ձեր տեսանյութը, քան օգտագործել swipe up ֆունկցիան։ TikTok-ի մասին շատ հակասական կարծիքներ կան, բայց հավատացեք, այն կարող է շատ լուրջ հաջողություն բերել, եթե ճիշտ օգտվեք TikTok-ից։ Այս հարթակի գլխավոր առավելությունն այն է, որ այստեղ կարող եք մեծ լսարան ձեռք բերել շատ կարճ ժամանակում, քանի որ TikTok-ի ալգորիթմը ձեր տեսանյութերը տարածում է անկախ նրանից, թե քանի հետևորդ ունեք։ Այս հարթակում դուք կարող եք ունենալ 100 հազարավոր դիտումներ ընդամենը 1 հետևորդով, սակայն հիշեք, որ այստեղ էլ տեսանյութերի տևողության սահմանափակում կա։ Եթե ստեղծելու եք մեծ հաղորդումներ կամ ֆիլմեր, նորից օգտվեք YouTube-ից։ Մի տեխնիկական հարց էլ. Բոլոր այս հարթակները, այդ թվում YouTube-ը, ունեն տարիքային սահմանափակում։ 13 տարեկանից ցածր երեխաներին արգելվում է ունենալ անձնական հաշիվ։ Իհարկե միշտ կարելի է շրջանցել սահմանափակումները, բայց ավելի լավ կլինի, որ հետևեք կանոններին ու ինտերնետից օգտվեք ծնողների համաձայնությամբ։ Անձնական տվյալները տարածելիս լինեք շատ զգուշ։ Այլ հարթակների օգտագործումը կարող է զարգացնել ձեր YouTube-յան ալիքը։ Հիշեք, որ YouTube-ում լսարան հավաքելը ամենաբարդն է, իսկ այլ հարթակների Facebook-ի, Instagram-ի ու TikTok-ի հնարավորությունները կարող են արագացնել այդ գործընթացը։ Շատերը օրինակ հայտնի են դառնում TikTok-ում, այնուհետև իրենց լսարանին ուղղորդում YouTube եւ զարգացնում իրենց ալիքը։ Օրինակ մեր խմբից Շուշանը TikTok-ում ուներ շատ մեծ լսարան, այնուհետև այդ լսարանին ուղղորդեց YouTube ու մեծացրեց իր YouTube-յան ալիքի լսարանը։ Իսկ համաշխարհային օրինակներից է Լայզա Քոշին, ով հայտնի դարձավ սկզբում TikTok-ի նախապապ Vine-ում, այնուհետև իր լսարանին տեղափոխեց YouTube եւ այժմ համարվում է աշխարհի ամենահայտնի YouTuber-ներից մեկը։ Այնպես որ անկախ նրանից, թե որ վիդեո հարթակում եք ձեզ ավելի լավ զգում, անպայման փորձեք նաև մյուս հարթակներն էլ։ Օրինակ փորձեք ձեր YouTube-յան ալիքի հիմնական թեմաները հարմարեցնել TikTok-ի կամ Instagram-ի համար։ Գրի առեք ձեզ հետաքրքրող 3 վիդեոյի գաղափար, որոնք ըստ ձեզ կաշխատեն YouTube-ում, բայց չեն աշխատի TikTok-ում կամ Instagram-ում։ Այնուհետև 3 այլ վիդեոյի գաղափար, որոնք ըստ ձեզ կաշխատեն TikTok-ում, բայց չեն աշխատի մյուս վիդեոհարթակներում։ Փորձեք հասկանալ, թե վիդեոհարթակները ինչով են իրարից տարբերվում կամ ինչով են իրար նման։